Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում Ռիվիոն է։ Մեր տաղավարում այսօր զրուցելու ենք Երևանի Պետական Բժշկական համալսարանի համաճարակաբանության ամբիոնի դոցենտ, բժշկական գիտությունների դոկտոր Մերի Տեր-Ստեփանյանի հետ։ Բարև ձեզ Տիկին Տեր-Ստեփանյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Այսօր առաջարկում եմ հիմնականում քննարկենք այն հարցերը, որոնք ամենից շատ հետաքրքրում են հասարակությանը կապված այս համաճարակի պատվաստանյութերի դիմակների կրման հետ։ Նախ որպես համաճարակաբան ինչպես եք գնահատում COVID-19-ով պայմանավորված իրավիճակը Հայաստանում։ Իրավիճակը բավականին լարված է։ Մենք ապրում ենք համավարակի 4-րդ ալիքը Հայաստանում, տարբեր երկրներում այդ ալիքը տարբեր թվեր ունի, Հայաստանում համընկավ այսպես կոչված 4-րդ ալիքի հետ, մեզ մոտ ավելի ինտենսիվ, տեղեր կան, որ 3-րդ ալիքն է դեռևս, մեզ մոտ արդեն 4-րդն է։ Կարծում եմ ավարտին է մոտենում, ես հույս ունեմ, որ մենք արդեն պիկը հաղթահարել ենք։ Բայց սա չի նշանակում, որ մենք պետք է թուլանանք, մենք պետք է այլևս չսպասենք հիվանդացության բարձրացման, որովհետև աշխարհում համավարակը մոլեգնում է, պատվաստումային ընդգրկվածությունը աշխարհում դեռևս այնքան չէ, որ վիրուսը նահանջի, այնպես որ մենք շարունակելու ենք ապրել կորոնավիրուսի հետ եւ կարծում եմ պետք է հարմարվենք եւ համահունչ դիմակայենք վիրուսին։ Առաջին, երկրորդ ալիքից հետո այսպես կանխատեսումներ կային, որ երրորդ եւ չորրորդ ալիքները համեմատաբար ավելի թեթև են լինելու, բայց մեզ մոտ մահերը շատ մեծ են այս չորրորդ ալիքի դեպքում, սա ինչով է պայմանավորված։ Առաջնահերթ նշեմ, որ սա պատվաստանյութի պատվաստման ցածր ընդգրկվածության պատճառ է։ Դուք կարող եք համեմատել մի շարք երկրների հետ, որտեղ եւս բավականին ինտենսիվ ալիք գրանցվեց, բայց մահերի թիվը քիչ էր։ Այսինքն այն պնդումը, որ մենք ի սկզբանե պատվաստանյութի ներդրման ժամանակ ասում էինք, որ պատվաստանյութը կանխում է ծանր ձևը եւ մահը, զարգացած երկրները իրենց փորձով սա ապացուցեցին, ցավոք մենք չապացուցեցինք, մենք ունեցանք սեփական տխուր փորձը, ցածր պատվաստումային ընդգրկվածություն եւ բարձր մահացություն։ Պատվաստումների հետ կապված այսպես տարբեր ինֆորմացիաներ են դրվում շրջանառության մեջ, սկսած, չգիտեմ, մի քանի տարի հետո ասում են կարող է չբերանան մարդիկ եւ այլն եւ այլն։ Այս միֆերը որքանով են իրական։ Միֆերը բազմաթիվ են եւ դրանցից ամենա այսպես կոչված աշխատողը ձեր նշած այդ չբերության վարկածն է, որը տարբեր պատվաստանյութերի ժամանակ արծարծվել է եւ COVID-ի ժամանակ նույնպես գլուխ բարձրացրեց, դրա մեջ բերումները տարբեր հեղինակների կողմից, տարբեր գիտնականների կողմից եղել են եւ Հայաստանում եւ արտասահմանում այս զրախոսակցությունները գնացել են, բայց որևէ գիտական ապացույց դա չունի եւ չի կարող ունենալ, որովհետեւ մենք դեռևս չգիտենք վիրուսի ազդեցությունը ռեպրոդուկտիվ ֆունկցիայի վրա ինչպիսին է։ Իսկ եթե մենք պարզաբանված չունենք վիրուսի ազդեցությունը ռեպրոդուկտիվ ֆունկցիայի վրա, տարբեր վարկածներ կան, որ ազդում է ֆերտիլության վրա կանանց մոտ, տղամարդկանց մոտ, բայց վերջնական տեսակետ դեռևս չկա։ Առավել եւս մենք չենք կարող խոսել պատվաստանյութի ազդեցության մասին։ Համենայն դեպս մենք ունենք պատվաստանյութերի հետ արդեն 200 տարուց ավելի փորձ եւ եթե նրանք առաջացնեին անպտղություն, մենք հասած չէինք լինի մոտ 8 միլիարդի, որին ձգտում ենք։ Իսկ որոնք են հիմնական կողմնակի ազդեցությունները պատվաստանյութերի։ Դրանք չեն տարբերվում այլ պատվաստանյութերի ժամանակ արձանագրվող կողմնակի ազդեցություններից, դա կարող է լինել ջերմության բարձրացում, մկանացավեր, տեղային ցավ, որը նույնպես արձանագրվում է տարբեր պատվաստանյութերի դեպքում, այսինքն ստանդարտ այն երևույթներն են, որոնք մենք սպասում ենք ցանկացած պատվաստումից հետո եւ որոնք անհանգստացնող չեն։ Մենք բավականին արդեն պատվաստում իրականացրել ենք եւ չենք տեսել որևէ արտառոց այդպիսի կողմնակի երևույթ, որը ահազանգով լինի։ Պատվաստումների դեմ խոսող մարդիկ հիմնականում ասում են, որ օրինակ դուք հիմա պատվաստում եք, բայց չգիտեք 5 տարի հետո ձեզ հետ ինչ կլինի։ Այս քննարկումների հետ կապված 5 տարի հետո մենք որևէ մեկը չի կարող ասել իր հետ ինչ կլինի, մենք ապրում ենք այնպիսի պայմաններում, սկսած էկոլոգիայից վերջացրած տարբեր սննդից եւ տարբեր անցած օրը շատ լավ հաղորդում է Ռուսաստանից, թե ինչպիսի ազդեցություններ կան տարբեր գործոնների, որոնք բերում են օրգանիզմի վրա բացասական հետևանքների եւ շահարկել այս պահին պատվաստանյութը որպես բացասական հետևանք ապագայում ունեցող երևույթ չի կարելի ուղղակի։ Առավել եւս, երբ որ մենք ապրում ենք համավարակի ինտենսիվ փուլում եւ հետ պատվաստումային հեռակա ազդեցության հավանականությունը անհամեմատ ավելի փոքր է, քան այս պահին վարակվելու եւ վատ ելք ունենալու։ Այնպես որ այս շահարկումները ի վնաս ժողովրդի են, ի վնաս մեզ բոլորիս են։
Իսկ կան որոշակի հիվանդություններ, որոնց դեպքում այսպես խորհուրդ չի տրվում պատվաստվել։ Գիտեք, կան մեկ բացարձակ հակացություն պատվաստման համար, դա մարդը կունենա այն դեպքում, երբ որ ստանա իր առաջին դեղաչափը։ Այսինքն, եթե առաջին դեղաչափը ստանալուց հետո ունեցավ ծանր ալերգիկ ռեակցիա, երկրորդ դեղաչափը նրա համար կլինի հակացություն։ Իսկ ժամանակավոր հետաձգման պատճառներ կարող են լինել սուր հիվանդությունները, քրոնիկ հիվանդության սրացման շրջանը, ժամանակավոր բուժող բժիշկը ինքը կորոշի այս պահին իր պացիենտը կարող է պատվաստվել, թե մի փոքր հետաձգվի նրա պատվաստումը մինչև կայուն ռեմիսիայի հասնել, այսինքն մինչև հիվանդությունը կայունանա։ Հաջորդ հարցս գուցե մի փոքր այսպես կենցաղային թվա, բայց կան մարդիկ, ովքեր ասում են, որ շատ են վախենում պատվաստվելուց եւ մտածում են, որ օրինակ այդ վախը ավելի վատ հետևանքներ կարող է ունենա, եթե իրենք պատվաստվեն։ Սրա հետ կապված դուք ինչ խորհուրդ կտաք։ Ես անձամբ ընդգրկված եմ պատվաստումային գործընթացում, իմ հսկողության տակ բավականին թվով արդեն պատվաստումներ են արվել եւ ձեր նշած վախը ես ամեն օր տեսնում եմ։ Մարդիկ, որ գալիս են պատվաստման սենյակի դուռը բացում են, իրենց աչքերում վախ է սկզբանե, ու շատ հաճախ այդ վախը զուտ ներարկման վախն է, այսինքն ներարկիչը տեսնում են ու միանգամից ստրես են ապրում, բայց անմիջապես այս վախը անցնում է, երբ որ պատվաստման գործընթացը ավարտվում է եւ մարդիկ իրենց արդեն իսկ ապահով են զգում եւ զգում են, որ հաղթահարել են այդ պատնեշը եւ իրենք ունեն որոշակի պաշտպանվածություն, բայց պետք է հիշեցնեմ, որ այս պաշտպանվածությունը մենք ունենում ենք երկրորդ դեղաչափից 2-3 շաբաթ հետո։ Եվ այդ ընթացքում ինչ պետք է անի մարդը պատվաստվելուց հետո։ Ապրի իր սովորական կյանքով, մոռանա, որ պատվաստվել է, ուղղակի պաշտպանելով հակահամաճարակային կանոնները, այսինքն նույն դիմակ կրելը, սոցիալական հեռավորությունը եւ ձեռքերի հիգիենան չեն Նաև ասում են, որ պատվաստելուց հետո 1 շաբաթ չի գալիս սպորտով զբաղվել եւ այլն, կա նման սահմանափակումներ չկան, մարդը ինչպես իր կենցաղը վարել է, այնպես կարող է շարունակել վարել առանց որևէ սահմանափակման, եթե ինքնազգացողության վատացում չունի։ Այսքանը։ Իսկ պատվաստելուց առաջ կան որոշակի հետազոտություններ կամ այսպես անալիզներ, որ ցանկալի է մարդը հանձնի, նոր գնա պատվաստվի։ Նման մոտեցում չկա, որովհետև եթե մարդը ինքնազգացողությունը նորմալ է, ապա որևէ լրացուցիչ հետազոտության անհրաժեշտություն չկա։ Մենք ցուցանիշ, որի դեպքում պատվաստումը հակացուցված է, դրա համար դրանք ստուգելու անհրաժեշտություն եւս չկա։ Իսկ դրական արդյունքի դեպքում COVID-ի, ինչ բուժում է նախատեսվում, արդյոք ճիշտ են այդ հակաբիոտիկների, հակավիրուսայինների համատարած կիրառումը։ Ճիշտ ասած, սա իմ նեղ ոլորտը չի, ուղղակի հակաբիոտիկների մասին նշեմ, որ հակաբիոտիկների համատարած կիրառումը բերելու է հակամանրային կայունության եւ արդեն իսկ մենք ունենք այս պատկերը ամբողջ աշխարհում, առավել եւս Հայաստանում, որովհետեւ չարաշահումները ցավոք սրտի բազմաթիվ են, իսկ հակաբիոտիկների չարաշահումը ապագայում կբերի նրան, որ մենք բակտերիալ վարակները, որոնք այսօր շատ բարեհաջող բուժում ենք, մի քանի տարի հետո դրանք կդառնան անբուժելի, որովհետև այդ հակաբիոտիկների նկատմամբ բակտերիաները ձեռք են բերում կայունություն։ Իսկ հակավիրուսային պրեպարատները հիմա լիարժեք հակավիրուսային պրեպարատ, որը կբերի COVID-ի լիարժեք բուժման չկա։ Այսինքն սրանք ավելի շատ սիմպտոմատիկ է բուժումը, ախտանիշները մեղմացնելու, քան պատճառը բուժելու, այսինքն վիրուսի վրա ազդելու։ Տարբեր երկրներ COVID-ի բուժման ինչ-որ դեղորայքների մասին են խոսում, ինֆորմացիաներ կա այս մասով ի վերջո, երբ է հնարավոր դա ունենալ։ Քանի դեռ ունենք կանխարգելում, ավելի ճիշտ է կենտրոնանան կանխարգելման վրա, որովհետև ցանկացած պարագայում կանխարգելել վարակը շատ ավելի ճիշտ է, քան հասնել բուժման, որովհետև բուժական ոլորտում արդեն խնդիրները ավելի շատ են լինում, դրա համար եթե կա կանխարգելիչ գործիք, ավելի ճիշտ է խթանել կանխարգելումը, քան սպասել բուժման։ Իսկ բուժական ոլորտում հետազոտությունները շարունակվում են, տարբեր պրեպարատներ, սկսած հիվանդացածի պլազմայի ներարկումից, տարբեր հակավիրուսային պրեպարատների փորձարկումից այսօր կիրառվում են, դրանք ամեն դեպքում հետազոտական փուլում են, լիարժեք բուժում այսօր COVID-ը որպես այդպեսին չունի։ Կարծիքներ կան, որ համաճարակի իրավիճակում սխալ է մարդկանց պատվաստել, որովհետև թուլանում է իմունիտետը եւ ավելի խոցելի են դառնում, կա նման բան թե ոչ։ Իմունիտետը որևէ պատվաստումից չի թուլանում, ոչ, արդեն իսկ ապացուցված է, որ միաժամանակ մարդուն կարելի է պատվաստել
բազմաթիվ վարակիչ հիվանդությունների դեմ, այսինքն միաժամանակ ներմուծել օրգանիզմ բազմաթիվ պատվաստանյութեր եւ ստանալ բոլորի նկատմամբ միևնույն իմուն պատասխանը։ Այսինքն իմունիտետի թուլացում մենք պատվաստումից հետո չենք ունենում, սա բոլորովին արդարացված կարծիք չի։ Ուղղակի այստեղ տեսեք մենք կարող ենք ավելի լավ օգտագործել այն լուսավոր հանգիստ շրջանը, երբ որ մեզ մոտ դեպքերը քիչ էին եւ այսօր չունենալ պոլիկլինիկաներում այն կուտակումները, որոնք ունենք պատվաստման համար, մի կողմից, մյուս կողմից հիվանդների զննման համար, այսինքն այս խնդիրը այսօր առաջացել է եւ դա մտահոգիչ է ցավոք սրտի։ Բաց տարածքներում դիմակ կրելը կանխարգելում է COVID-ի տարածումը, որովհետև կարծիքներ կան, որ ավելի լավ է մարդը մաքուրոտ շնչի, դա ավելի օգտակար է իր համար, քան սահմանափակվի, այսպես վախենա եւ դիմակ կրի։ Բաց տարածքում դիմակ կրել իմաստ ունի, եթե սոցիալական հեռավորությունը չի պահպանվում։ Ուղղակի այսպիսի մոտեցում կա, որ բաց տարածքում գտնվող մարդը վաղ թե ուշ մտնելու է փակ տարածք, որպեսզի լրացուցիչ խուճապ եւ խոչընդոտ չլինի, ամեն դեպքում այս փուլում, այսքան ինտենսիվ տարածման փուլում ճիշտ է պաշտպանել շնչուղիները թե արտազատումից, թե ներշնչումից։ Դրա համար երկկողմանի դիմակ կրելը զուտ մեխանիկական պատնեշ է։ Այսպիսի մոտեցում կա, որ երկու պատվաստված մարդը միմյանց համար ավելի քիչ վարակիչ են, պատվաստված չպատվաստված ավելի է ռիսկը մեծանում եւ երկու չպատվաստվածի դեպքում ռիսկը բավականին մեծ է, այնպես որ այստեղ դիմակը ամեն դեպքում դեռ շարունակում է ունենալ իր արդիականությունը։ Նաև վիտամինների հետ կապված այս փուլում շատ են խմում մարդիկ տարբեր վիտամիններ, վիտամին D, C եւ հիմնականում ցինկ։ Սա որևէ ապացուցված բան կա, ազդեցություն ունենում է թե ապացուցված որևէ ազդեցություն չկա, այսինքն սրանք ապացուցողական բժշկության կողմից դեռևս խորհուրդ տրվող պրեպարատներ չեն, բայց իմունոխթանիչ որպես կիրառվում են եւ չեմ կարող ոչ խրախուսել, ոչ հերքել դրանց կիրառումը։ Այս սեզոնի նաև տարբեր վիրուսներ կան, մարդը ինչպես հասկանա իր մոտ օրինակ կորոնավիրուս է, սեզոնային գրիպ է, թե միգուցե այլ վիրուս է տարածված։ Կորոնավիրուսի դելտա շտամը ընթանում է բավականին նման այլ սուր ռեսպիրատոր վիրուսային վարակներին, այս դեպքում կատարյալ երևույթները նույնպես արտահայտված են, նախկին շտամների դեպքում մենք սա առանձնապես չէինք տեսնում։ Ճշտելու միակ տարբերակը PCR թեստի հանձնումն է, որը այսօր եւ կիրառելի է որպես COVID-ի ախտորոշման մեթոդ։ Եվ համաճարակաբանական անամնեզը, այսինքն եթե ընտանիքում շրջապատում եղել է COVID-ով հիվանդ եւ շփվել է, համաճարակաբանական անամնեզ պլյուս լաբորատոր հետազոտություն, ախտորոշման միակ տարբերակը սա է։ Հիմնական ախտանշանները կնշեք, որոնց դեպքում մարդը պետք է գնա եւ թեստ հանձնի։ Հիմնական ախտանշանները էլի նույնն են նախորդ շտամների դեպքում պահպանվել են, դա ջերմության բարձրացումն է, մկանացավ, գլխացավ, իմիջիալոց շատ արտահայտված են մկանացավերը եւ գլխացավը COVID-ի ժամանակ եւ միացել է քթահոսությունը, որը նախկին շտամերի դեպքում մենք չենք տեսնում, կոկորդի ցավ, քթահոսություն։ Տարբեր մարդիկ հիմնական այս ախտանշաններն ունենալու դեպքում ասում են իմ մոտ միշտ էլ այսպես է լինում, երբ ես մրսում եմ կամ չգիտեմ, երբ ես վարակվում եմ սեզոնային գրիպով եւ հիմնականում խուսափում են թեստավորվել գումարի պատճառով նաեւ։ Այս խնդիրը ինչպես պետք է լուծվի։ Գիտեք, ես չեմ տեսել մարդ, ով դիմի արդեն իսկ կլինիկական նշաններ ունենալով եւ պետպատվերի շրջանակներում չտեստավորվեն, որովհետեւ մեզ մոտ թեստավորումը, հիվանդի թեստավորումը շատ հանգիստ իրականացվում է առաջնային օղակում պետպատվերի շրջանակներում։ Իսկ ինչ վերաբերում է ձեր նշածին, այո, դա շատ տարածված է, որ այդ նշանների դեպքում շարունակում են աշխատել, բայց սա նպաստում է վարակի ինտենսիվ տարածմանը։ Ես ուղղակի խորհուրդ եմ տալիս առաջին իսկ նշանների դեպքում առաջնահերթ մեկուսանալ եւ հանձնել տեստ, որովհետեւ սա եւ ընտանիքի եւ շրջապատի ապահովությունն է, բացի իրենից, հիվանդից, նաեւ իր շրջապատի ապահովություն։ Հաղորդման վերջում կա ինչ-որ խորհուրդ, որ քաղաքացիներին կցանկանաք տալ։ Պատվաստվել ինչքան հնարավոր է շուտ, պատվաստվել եւ մեծացնել մեր երկրում պատվաստումային ընդգրկվածությունը, որովհետեւ միայն այդպես այս պահին մենք կարող ենք հաղթահարել։ Եթե վարակը ունի սպეციფიկ պրոֆիլակտիկա, դրանից խուսափելը ուղղակի ճիշտ չի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ 168 TV-ի եթերում ռիվյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։